2015 թվականի սեպտեմբերի 18-ին Կաֆեսյան արվեստի կենտրոնում կայացավ Կամո Նիգարյան «Շիզոպոլիս» ցուցադրության հանդիսավոր բացումը։ Ուժի և խելագարության հարաբերակցության թեման համակցում է Կամո Նիգարյանի այս ցուցահանդեսում առաջին անգամ մեկտեղած 17 աշխատանքները։ Ուրվագծելով Նիգարյանի ստեղծագործական ուղին 1980-ականներից մինչև 2000-ականները, Շիզոպոլիսը բացահայտում է նրան որպես 20-րդ դարի վերջի հայ արվեստի առաջադեմ հակահամակարգային ներկայացուցիչներից մեկը։ Բացման խոսքով հանդես եկան կենտրոնի հանրային ծրագրերի գծով փոխտնօրեն Աստղիկ Մարաբյանը, ցուցադրության համադրող Վիգեն Գալստյանը և արվեստագետի կինը Մարինե Հարոյանը։ Ողջունում եմ այսքան հարազատ դեմքերի Կաֆեսյան արվեստի կենտրոնում, Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում, որտեղ այսօր պատիվ ունենք հյուրընկալելու և ներկայացնելու հայաստանյան ուշ և հետ խորհրդային շրջանի ժամանակակից կերպարվեստի վառ անհատականություններից մեկի ստեղծագործությունների ցուցադրությունը Կամո Նիգարյան «Շիզոպոլիս» խորագրով։ Եվ այս ցուցադրության շրջանակներում ներկայացված են հազվագյուտ ցուցադրված ստեղծագործությունների ընտրանի արվեստի ստեղծագործական շարքերից, ինչպես նաև մի շատ հետաքրքիր Կամո Նիգարյանի կողմից հեղինակած ինստալյացիայի կրկնօրինակը։ Եվ այս ցուցադրության կազմակերպման գործում իհարկե մեզ ներդրում է ունեցել ցուցադրության համադրող Վիգեն Գալստյանը, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել, նաև իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Կամոյի այսպես անբաժան ուղեկից և իր արվեստի ջատագով Մարինե Հարոյանին, ով այս ընթացքում մեզ հետ է եղել, որպիսի նման բարձր մակարդակով ցուցադրությունը ներկայանա մեր կենտրոնում։ Եվ այս ուզում եմ խոսքս այս պահին սիրով փոխանցեմ ցուցադրության համադրող Վիգեն Գալստյանին, խնդրեմ։ Բարի երեկո, շնորհակալություն, որ եկել եք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Կաֆեսյան կենտրոնին, անձնակազմին, Աստղիկին, Վահագին, Արմենին, Գևորգին, որ սենց հրաշալի իրականացրեց ցուցադրությունը, բավականին բարդ։ Ու շատ հաճելի է աշխատել մի միջավայրում, որտեղ մարդիկ իրոք գիտեն ինչ են անում ու ունեն այդ պատասխանատվության զգացումը, թե արվեստագետի հանդեպ, թե հանդիսատեսի հանդեպ, շատ կարևոր է։ Նույնպես ուզում եմ խորհրդ շնորհակալություն հայտնել Մայնեին, որ ինձ ևս մի անգամ հնարավորություն ընձեռնեց Կամոյի արվեստին անդրադառնալու, սա երկրորդն է, չէ՞, Մայնե։
երկրորդ ցուցահանդեսն է, որ մենք միասին կազմակերպում ենք։ Կամոն այն արվեստագետներից է, որ իմ համար որպես արվեստաբանի ու համադրողի միշտ հարցեր է բարձրացնում։ Ինքը, ես ինձ ասած, միշտ կոնֆլիկտի մեջ եմ իր հետ, ինչ որ առումով, ու դա ինձ որպես համադրողի անչափ հետաքրքրում է ու գրգռում է։ Ու նորից վերանայելով իր արվեստը, ես հասկացա, որ Կամոյի համար շատ անցքային է եղել ուժի թեման, ինչ է նշանակում ուժը և ոնց է ուժը, ուժի վաբշե, ընդհանրապես գաղափարը հասարակության մեջ արծացվում և ձևավորում անհատին։ Ու ըտեղից արդեն զարգացավ այս ցուցահանդեսի գաղափարը, ցուցահանդեսը արտացոլում է, թե որքան կապակցված է եղել իր ստեղծագործությունը, անկախ նրանից, թե որ ոլորտում ենք աշխատել, լինի դա էքսպոզիցիոն թանգարանային ձևավորման մեջ, դիզայնի մեջ։ ցուցահանդեսը իմ կարծիքով շատ ակտուալ է այսօր, որովհետև ուժը որպես հասկացողություն ասոցացվում է բռնության և իշխանության հետ, և դա ինչ-որ ձևով արտացոլված է այս գործերում, բայց կա նաև ներքին ուժի հասկացողությունը, որը Կամոյի համար շատ կարևոր էր։ Ինքը որպես արվեստագետ այն մարդկանցից էր, որ իր ողջ ստեղծագործական կարիերայում չի հարմարվել, դա եղել է իր միակ ֆունդամենտալ գաղափարախոսությունը, որ արվեստագետը անհատը չպետք է հարմարվի համակարգին և իր ներքին ուժին, այսպես ասած, ազատություն տա, որպեսզի հասնի իր մաքսիմալ պոտենցիալին։ Իհարկե տխուր է, որ ինքը այսօր ներկա չի մեզ հետ, բայց ինձ թվում է ինքը կհավաներ այս ցուցահանդեսը։ Շնորհակալություն։ Երևի կհավաներ, որովհետև սա ոչ միայն Կամոյի Շիզոպոլիսն է, սա մեր բոլորի Շիզոպոլիսն է, այն Շիզոպոլիսը, որի մեջ այսօր աշխարհը ապրում է։ Պիտի շնորհակալություն հայտնեմ նախ և առաջ Կաֆեսյան արվեստի կենտրոնին այս նախաձեռնության համար, և չեմ կարող նաև որպես թանգարանային մասնակետ չշեշտել այն հանգամանքը, որ ես տասնապատիկ շնորհակալ եմ Կաֆեսյան արվեստի կենտրոնի աշխատակիցներին այն պրոֆեսիոնալիզմի համար, որ իրենք ցույց տվեցին այս օրերին։ Շնորհակալ եմ Վիգենին, համադրողին, որովհետև ես ինձ բախտ է վիճակվել 20 տարի լինել Կամոյի կողքին, անգամ պիտի ասեմ, որ ես ոչ միայն իր կողքին եմ եղել, ես մուտքի իրավունք եմ ունեցել իր աշխարհ, բայց ինձ այնուամենայնիվ այսօր, որ ես հետ եմ նայում, ինձ հաջողվել է տեսնել այն այսբերգի վերևի հատվածը։ Ես շնորհակալ եմ Վիգենին, որ իրեն ամեն անգամ հաջողվում է պեղել ու տարբեր շերտեր հանել, և կարծում եմ, որ Կամո Նիգարյանը դեռ կանի անակնկալներ, և շնորհակալ եմ բոլոր ներկաներին այսօր այստեղ գտնվելու համար, ինչպես նաև Մերկրովի թանգարանին, որ տրամադրեցին Մերկրովի մահատիմակները այստեղ վերականգնելու համար այդ թանգարանում Կամոյի ինստալացիան։ Շնորհակալություն։ Կարծում եմ, ավելի լավ նվեր Կամոյի 65-ամյակին հնարավոր չէր անել, որ արեց Կաֆեսյան արվեստի կենտրոնը։ Ես էլ եմ շնորհակալություն հայտնում թե Վիգենին, թե Մարինեին և թե Մերկուրովի թանգարանին, իդեմս նորեն Սոնյա Հարությունյանի, և երբ որ մեր հյուրերը ներս են մտնում, սովորաբար նշում են, որ շնորհավորում են, բայց կարծում եմ, սա մեր բոլորիս հաղթանակն է և մեր բոլորիս տոնն է, որ յուրաքանչյուր անգամ, երբ ցանկացած որևէ մշակութային վայրում ներկայանում է մի հայ արվեստագետ, կարծում եմ, դա մեր բոլորիս ձեռքբերումն է, և ես բոլորիս եմ շնորհավորում, մաղթում եմ նորան նոր այսպես բարձունքներ և նոր հայտնագործություններ։ Նշեմ, որ դիտումից հետո բոլորիդ հրավիրում ենք մեր վերևի հարթակ, 3 զորտների հարթակ հյուրասիրության, և նաև ցուցադրության շրջանակներում պատրաստվում է պատկերագիրք, որի շնորհանդեսը տեղի կունենա գալիք ամսվա ընթացքում անցկացվող հանդիպում արվեստի հետ միջոցառման շրջանակներում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, հետևեք մեր ծրագրերին, և ձեզ բարի դիտում եմ, մաղթում, այսքանը։